Բարի երեկո, երկրի հարցն է, երկիր մեդիայի եթերում։ Հայաստանի կինեմատոգրաֆիստների միությունը նոր նախագահ ունի՝ Հարություն Խաչատրյանը։ Նա հայտարարել է, որ կինոգործիչները կհավաքվեն մեկ ամիս անց քննարկելու առաջնահերթ հարցերը ոլորտի։ Ընդհանուր առմամբ կինոարդյունաբերության ծանր վիճակի մասին խոսեցին առաջադրված բոլոր 3 տեխնացումները, փորձեցին առաջարկել իրենց լուծումները, տեսլականները։ Հարություն Խաչատրյանն էլ որպես իր ծրագրի հիմնական բևեր ձևակերպեց համատեղ ուժերով հայ կինոն դարձնել աշխարհի հետ հաղորդակցվելու միջոց։ Թե ինչպես փորձենք հասկանալ արդեն ընտրված նախագահի հետ երկրի հարցում, այսօր կինոբեմադրիչ, կինեմատոգրաֆիստների միության նախագահ, Հայաստանի ժողովրդական արտիստ Հարություն Խաչատրյանն է։ Հարություն Խաչատրյանը ծնվել է 1955 թվականի Նախալքալաքում, ավարտել է Երևանի մանկավարժական ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի կինոյի բաժինը, աշխատել է Հայֆիլմ կինոստուդիայում։ 2004-ից 17 թվականներին եղել է Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի գլխավոր տնօրենը, Հայաստանի ժողովրդական արտիստ է, 2017-ից Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության նախագահը։ Բարի երեկ, պարոն Խաչատրյան։ Բարի երեկ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ շնորհավորում եմ ձեզ այս կարևոր պաշտոնական մանկապակցությամբ։ Ինչից եք սկսելու դուք, որն է լինելու ձեր առաջին քայլը։ Արդեն սկսել ենք, որովհետեւ ժամանակը շատ քիչ կա, որովհետեւ մեկ ամիս հետո ես խոստացել եմ հրավիրել պլենում եւ պլենումով հաստատել այն բոլոր ծրագրերը, որովհետեւ այլևս առանձին որոշումներ չեն լինելու, պետք է լինի շատ բաց, բաց հաշվետվություններով, բաց ծախսերով, բաց հաստիկներով, բաց աշխատանքով։ Նախկինում այդպես չի եղել։ Դե կար հավատ, որ մազիկ ռումենգը որքան ծանր, հավատը շատ մեծ էր եւ մարդիկ սիրում էին նրան, եւ նա շատ ուշադիր էր բոլոր մարդկանց հանդեպ, ուշադիր էր բոլոր ծերերի եւ թոշակառուների հանդեպ, եւ սոցիալական լուրջ ծրագիր կատարեց նա, բժշկական եւ սոցիալական լուրջ ծրագիր կատարեց, բայց հիմա ոչ թե չեն կատարվել, այլ ժամանակները փոխվեցին։ Թվում էր, թե կինոն եւ կինոմիությունները երկրորդական բաներ են, որովհետեւ սովետական միության ստեղծածներն էին համարում, որը վախեցնում էր մարդկանց շատ։ Բայց այսօր ամեն մի կինոմիություն կամ կինո համկարություն կամ տեսանք, որ կինոն չի վերջանում, կինոն չի բրձրում հերոսատեսության առաջ գալով։ Շատերը թվականներ էին ասել, որ կինոն պետք է ավարտվի, վերջանա եւ հերոսատեսությունը կփոխարինի կինոյին։ Որպես եւ կինոն եւ կինոփառատոնները եւ կինո համկարությունները, կինոգիլդիաները շատ կարևոր դարձավ մարդկանց համար։ Աշխարհը շատ ավելի սկսեցին զբաղվել կինոյով, ավելի շատ ֆիլմեր են նկարում այսօր։ Թեև որակը զգալիորեն դժուժեց իհարկե։ Դժուժեց որտեղ։ Դժուժեց մեր մոտ, որովհետեւ մենք շատ անսպասելի անդրադարձություն ծաբերեցինք մեր կինոստուդիայի, մեր կինոյի, մեր կինոթատրոնների հանդեպ։ Կարծես իհարկե նաև մեղչուն էին շատ, որովհետեւ երկրաշարժից հետո, պատերազմից հետո հայ ժողովուրդը կարծես թե շատ ավելի դարձու դեպսավոր հարցեր ուներ, վերքեր ուներ բուժելու։ Կինոն ամենակարևոր չէր իրաց համար։ Թեև այդ խնդիրները եւս արտացոլվեցին մեր կինեմատոգրաֆում։ Խոսեցին, արտացոլվեցին, ընկավ կինոյի տեմպո ռիթմը ամբողջով, հասկանում եք։ Մարդիկ հեռացան, մասնագետները հեռացան, կինոստուդիան ամբողջովին կորցանվեց, թշնամապար կորցանվեց ամբողջովին, ոչինչ չի մնացել։ Տեխնիկան կորավ, կահույքը կորավ, կոստյումները կորան, ռեկվիզիտ չմնաց։ Դուք հայ ֆիլմի մասին եք խոսում, թե առանց ամբողջ ֆիլմի եւ ընդհանրապես կինոյի մասին եմ ասում, եւ դժբախտաբար հերոսատեսություն չկարողացավ փոխարինել կինոյին։ Շատերը փորձեցին փոխարինել հայ ֆիլմ կինոստուդիային, սկսեցին ֆիլմեր նկարել, սերիալներ նկարել, բայց դժբախտաբար շատ վատ որակի եւ շատ վատ պրոֆեսիոնալիզմով։ Այնպես որ հիմա պետք է օգտագործեն նաեւ հերոսատեսությունների ուժը, որտեւ հերոսատեսական կինոն նույնպես շատ կարևոր ասպեկտներից մեկն է հայկական կինոյի։ Բայց այսօր ստեղծվել են կինոակադեմիա, կա կինոկենտրոն։ Դուք հաստրիկ շատ կարճ ժամանակ գլխավորել այդ կինոակադեմիան։ Ես եմ հիմնադրել կինոակադեմիան, դա իմ գաղափարն էր եւ շատ դժվարությամբ կարողացանք համոզել բոլորին, որ շատ կարևոր գործ է եւ պետք է անել։ Ես շատ զբաղված էի փառատոնով, պարոն Դավիթ Մուրադյանը ղեկավարեց կինոակադեմիան 6 տարի։ 1 տարի ես ղեկավարեցի, բայց քանի որ կինոմիությունը պետք է բոլորին հավաքող դերակատարը դառնա, ես թողեցի դրանք բոլորը եւ շատ լավ մարդիկ ընդրվեցին։ Հիմա Վիգեն Չալդրանյանը։ Այո, Վիգեն Չալդրանյանը։ Հիմա կան բոլորը համատեղ շատ գործեր պետք կանենք, պլաներ։ Միայնակ անել է արդեն ածրել պատմության գիրկը։ Առած ամեն մեկի թակուն անգյունում թակնված ինչ-որ բան անում էր, դրա համար ոչինչ չէր ստացվում։ Այսօր պետք է բաց եւ միասնաբար անցնել կինոյի զարգացման։ Պարոն Խաչատրյան, երբ նշում եք Գևորգյանցի ձերբերումները, այն որ հատկապես տարեցների նկատմամբ սոցիալական արտոնությունները եւ այլն, բայց չէ՞ որ կինոմիությունը միայն դրա համար չէ, երբեմն ամենևին դրա համար չէ, ստեղծագործական վեճեր ծավալելու համար է գործող ռեժիսորները։ Հիմա դուք այդ հարցում ի՞նչ եք անելու։ Որովհետեւ կարծում եմ, որ դա պետք է լինի պրոֆեսիոնալ նման մի բան։ Մարդիկ հույսները կտրել են, որ կարելի է կինոն հավաքել իրար կողքի եւ պայքարել աշխատել որպեսի միջազգային
Հիմա տեսեք, արդեն այսօր հրաման ձևակերպվեց ստեղծել երիտասարդական հարթակ, նոր կինո երիտասարդական հարթակ միությունում, տալ հնարավորություն ֆիլմեր նկարելու, որպեսզի իրենք ընտրեն իրենց պրոյեկտները, կերասան խորհուրդը իրենք լինեն, իրենք նկարեն և իրենք բերեն ստադրեն։ Վաղը չեմիսորը հավաքվելու են միությունում և մենք ստեղծելու ենք, հիմնադրելու ենք հարթակը։ Մենք վաղը չեմիսորից անելու ենք վարչության նիստ։ Ինչ ենք անում, միջազգային բաժին ենք ստեղծում, շատ շտապ։ Ստեղծում ենք իրավաբանական պաշտպանվածության բաժին։ Հիմա ինչ խոսք պետք է ամեն ինչ հաշվի, չափվի, տեսնենք ինչ է մնացել, ինչ կա, ինչ պրոբլեմներ կան, ինչ դժվարություններ կան, որովհետև առանց լուրջ ուշաբանի, ստուգումների առանց լուրջ ճարտարապետների հետ պետք է աշխատել, ինժեներների հետ պետք է աշխատել, իրավաբանների հետ պետք է աշխատել, որովհետև ճարտարապետների հետ նախ եւ առաջ կինոյի տան վերանորոգման հարցումը պետք է աշխատել։ Այո, այսօր արդեն ես կարողացա, ասենք, վաղը արդեն գա միսորը կա լավագույն պրոյեկտորներից մեկը, որը կարելի է ցուցադրել լավագույն DCP ֆիլմերը։ Դուք ձեր ծրագիրը, որ վերնագրել էիք, պարոն Խաչատրյան, վերջապես պետք է բացվի կինոյի տան դուրը, դա ենթադրվում է երկակի իմաստ ունի եւ ուղղակի եւ փոխաբերական։ Անպայման։ Առաջինը պետք է բացվի ֆիզիկապես եւ մուտքի դուրը եւ միջանցքը եւ դահլիճը։ Եվ պետք է բացվեն եւ ճաշարանը, եւ ռեստորանը, եւ բարը։ Եթե չկա, պետք է ստեղծել։ Այսօր ես խոստացել եմ, բոլորը երազում են, որպեսզի վերադառնան այն ժամանակներ, երբ բոլորը հավաքվում էին կինոյի տուն, կինոմիություն եւ չէին հեռանում այնտեղ, որտեղ ասելու պատմելու շատ բան ունեն, քննարկումներ, վեճեր, հոբելյաններ, կինոպրեմիերաներ, պետք է բոլորը տեղափոխվեն կինոյի տուն։ Այնպես որ արդեն վաղը միսօրը կսկսենք հաշվարկել, թե ինչ է պետք մեզ, որպեսզի կարողանանք մեծ տարիճում կինոցուցադրումներ սկսել։ Ինժեներ ենք հրավիրել Գերմանիա դաթեն, որը լավագույն ինժեներներից մեկն է Համբուրգի և Բեռլինի ֆեստիվալի, կգա և պարզի մեզ համար, թե ինչպիսի ոչ շատ մեծ ծախսերով պետք է վերականգնենք կինոյի տունը։ Որովհետև ես չեմ ուզում հույսս դնել այն գումարների վրա, որը շատ չհարգվեց, որոնք կան կինոմիության հաշվին, նույնիսկ ես առաջարկել եմ 4 տարի, այսինքն օգտագործվի միայն նրա մեջ, համար օգտագործվել, ասենք, թոշակներ, օգնություններ, բժշկական, սոցիալական աջակցություն, ինչ-որ ծախսեր եմ իջել, ծախսեր են տարեկան 90-95 միլիոն ամեն տարի, դրանից առավել ոչ մի բան ես չեմ ուզում ծախսած լինեմ դրանով։ Միությունը քանի անդամ ունի։ Ունի պարզվեց 185 անդամ, ահա, որից ներկային 145-ը, 136-ը քվեարկեցին։ Եվ այդ մեծ վստահությունը, որ 88 մարդ անսպասելի եւ շատ թափանցիկ եւ պարզ եւ լավ ընտրություն կատարվեց ազնիվ, ոչ մեկը չմնաց կասկածի մեջ, ոչ մեկը։ Ձեր մրցակիցների արձագանքն ինչպիսին էր եւ հարաբերությունները նրանց հետ։ Գիտեք, իմ ընկերներն են դրանք։ Երկուսն են։ Կրսեր ընկերները, մեկ ավակ ընկերները, որովհետեւ մենք տարիներ աշխատել ենք Գևորգյանի դեպ շատ լավ հարաբերությունների մեջ ենք։ Նրանք երկուսն էլ կարծես վարչության կազմում ընդգրկվել են։ Չէ, ոչ մեկը չի ընդգրկվել վարչության կազմում, որովհետեւ այդ չուզեցին աշխատել, ասենք էլ։ Ես էլ եթե չնդրվեի, ես վարչության կազմում չէի աշխատել։ Բայց հարաբերությունները առողջ են, նորմալ են աշխատանքային։ Գիտեք, փաթաթ տեսակ երևի, այնքան համբուրվեցին, շնորհավորեցին մարդիկ եւ շատ ցիվիլ, շատ մարդկային, շատ ժամանակակից հարաբերություններով բաժանվեցին։ Պարոն Խաչատրյան, հիշում եք, որ պարբերաբար արտահոսքեր էին արվում, միջամտություններ, ուղղորդումներ, այս կամ այն տեխնացուի հասցեին, դուք անգամ մի հեռուստահաղորդման ասացիք, որ Զորի Բալայանի մասին եք լսել։ Ընդհանրապես դուք նման բաների հանդիպեցիք այս ընտրապայքարի։ Գիտեք, դա նորմալ օրինական բաներ են, ինչու՞ չպետք է մեկը ասենք ներկայացնի իր սիրած տեխնացուի լավ կողմերը կամ տաղանդը կամ շրորհքը։ Դա օրենքի շրջանակում է։ Ինչ թվում ինչ օրենքի շրջանակում է, որովհետև չկար ուղղակի ստեպողական բան, չկար ուղղորդել, չկար, ոչ որպես իրենց տեխնազույին կովազդելը, դա նորմալ մարդկային բան է եւ այնպես որ ոչ մեկից նեղված չեմ եւ չեմ զգում եւ ճիշտ էին անում, բայց ես գիտեի, որ կինոյի մարդիկ վաղուց ուզում են փոփոխություններ, կինոյի մարդիկ ծանոթ անծանոթ, մտերիմ եւ ոչ մտերիմ, բոլորը ցանկանում են Ոսկե Ծիրանի օրինակը տեղափոխել կինոմիություն, եւ բոլորի խնդրանքն է նաեւ որպեսզի իսկապես թողնեմ ես Ոսկե Ծիրանը եւ ակադեմիան, որպեսզի շատ արագ եւ շուտ սկսենք ինչ որ բան փոփոխել։ Այսօր մենք սկսեցինք այսօր առավոտյան։ Ոսկե Ծիրանի դեպուսալի ձերքերում եք թողել։ Շատ թիմը ձեզ համար վստահելի է, որը մնացել է այնտեղ։ Նույն համահիմնադիրներն են իմ հետ միասին, Սուսաննահարությունյանը եւ Միքայել Ստամբոլցյանը, տնօրեն ընդրվեց Սուսաննահարությունյանը, որը շատ փորձված լավ կինոգետ է եւ առաջօրից աշխատում է փառատոնում։ Միքայել Ստամբոլցյանը ընդհանրապես իմաստուն եւ շատ բանի մասը մարդ է եւ կինոյի եւ ընդհանրապես կյանքի։ Կարող են արել, երիտասարդներ կան նոր,
Բարբարա Հովանեսյանը, Բարբարա Հովանեսյանը, Ռաֆայել Մովսիսյանը, որոնք եկել են ինստիտուտը ապարտելուց միանգամից հետո եւ արդեն 7-8 տարի, 10 տարի աշխատում են Ոսկե Ծիրանում եւ կարելի է շատ վստահել նրանց։ Փառատոն առանց այդ միևնույնը դժվար է պատկերացնել, պարոն Խաչատրյան, պիտի դեռ սովորենք այն Ոսկե Ծիրանին, որը արդեն առանց ձեզ է անցկացրել։ Բնականաբար ձեր մասնակցությամբ, բայց ոչ արդեն ղեկավարությամբ։ Ես մնացել եմ խորհրդատու եւ կարծում եմ, որ իմ խորհուրդները սիրով կլսեն, եւ եթե պետք է գավի մոկրությունը կամ իմ ներկայությունը անպայման կլինի։ Որտեւ ես հիմա շուտով հավաքել եմ նաեւ բոլոր կինոփառատոնների ղեկավարներին ընդհանուր քաղաքացիական մշակելու համար։ Մենք քանի՞ս ունենք Հայաստանում այդպես։ Կա 8-10 կինոփառատոներ կան։ Ես եմ կինոփառատոնը։ Ես եմ փառատոնը, կա Սոսե փառատոնը, կա Կին փառատոնը, կա Մանկական փառատոն, կա Ռեանիմանիա փառատոնը։ Ռոլան փառատոնը անցկացվում այս երեխաների ֆիլմը, մանկական ֆիլմերի։ Շատ փառատոններ կան, բայց եթե մենք չունենք ոչ մի միացություն, մենք երբեք իրար հետ չենք հանդիպել։ Նույնիսկ շատ դեպքում իրար չեն հրավիրում փառատոների բացման պատմանը։ Բոլորս արված ենք մի գործով, որ ոչ մի կինո քաղաքականություն, կինո գործնեություն, բայց մենք միջի այժմ համատեղ ոչ մի ծրագիր չենք։ Յուրաքանչյուր առանձին է որոշում այդ կինո։ Առանձին իր համար մի անգնում իր որոշումներով լավ կամ վատ, ճիշտ կամ սխալ, բայց եթե դուք հավաքեք եւ որոշեք, որ ասենք օրինակի համար այս ֆիլմերը մի ցուցադրեք, մենք կբերենք այդ ֆիլմերը։ Այս տեխնիկան մի առեք, մենք ձեզ կմատուցենք այդ տեխնիկան, կօգնենք, որպեսզի կարողանաք դուք, ասենք իզուր մենք դրամներ չենք ծախսի։ Իզուր միջազգային կապեր 10 տեղ չենք ստեղծի, որովհետև մեր օրինակ միջազգային կապերը Ոսկե Ծիրանի շատ լավ կապեր են։ Ամբողջ աշխարհի հետ մենք կապի մեջ ենք։ Ակադեմիան ստեղծեց նաև կապ ակադեմիաների հետ, եւ Եվրոպական ակադեմիայի հետ, որի անդամ ես եմ, եւ Ասիական ակադեմիայի հետ, եւ Ռուսական ակադեմիայի հետ։ Այնպես որ կարծում եմ, որ այդ բոլոր մեր հավաքածը, վաստակածը, կուտակածը պետք է բաժանել բոլորի միջև։ Մնում է մեր կինոթատրոնների հարցը լուծվի ոչ կոմերցիոն կինո ցույց տվող, ազգային կինո, փառատոնային կինո, որ մարդիկ փառատոնից փառատոն չդիտեն այդ ֆիլմերը։ Ես երազում եմ դրա մասին, ինձ միշտ խոսք են տալիս մի տարիջ հատկացնել, բայց հիմա այդ տարիջը ինքնին ոչկով եկավ։ Հենց կինոտան տարիջներ։ Այո, պետք է կինոտան տարիջը մեկ մեծ տարիջ անպայման պետք է աշխատի, փոքր տարիջներ պետք է մտածենք, որ հետագայում կարոսվի 1-2 փոքր տարիջ, այնպես որ ես չեմ կարծում, պետք է շատ շքեղ ծախսեր անել, որ շքեղ վրանորոգում անել, բայց լավագույն տեխնիկա բերել։ Դուք այստեղ Մալյանի անվան կինոդերասանի թատրոնի հետ խնդիր չունեք կույքային բաժանման, ամեն ինչ հստակ է ձեր միջև։ Չէ, ի՞նչ կույքային բաժանման, դա կինոյի տունն է, Մալյանն էլ մեր սերերի պաշտերի ռեժիսորն է, որի անվան թատրոնը այնտեղ է ստեղծվել, աշխատել են այնտեղ եւ կաշխատեն միշտ։ Մենք պետք է փորձենք օգնել նրանց ավել շատ, որովհետեւ նրանց տեխնիկական հարավությունները շատ վատն են։ Դեկորացիայի տեղ չունեն, կոստյումների տեղ չունեն, գրիմանոցներ չունեն։ Պետք է տեսնենք ինչ հնարավորություն տալիս մնացած շենքի մասերը, որտեղ կարելի է Մարիան թատրոնին մի քիչ հանգստություն տալ, ազատություն տալ, որ աշխատեն։ Ֆինանսավորման մասին խոսենք կինոյի, պարոն Խաչատրյան։ Հետաքրքրական է, որ ֆինանսավորման չափը գրեթե այնքան է, ինչքան Վրաստանում, բայց վրաց կինոռեժիսորները կարծես ավելի համարձակ են ներկայանում աշխարհում։ Ինչու՞, մերոնց խնդիրը ո՞րն է։ Մենք ասեցի անուշադրությունը։ Պետության կինոմատը չէ, պետության անունը չտամ թող, որտեղ կինոմատը իրենք այնպեսի պայքարով ան հասկանալի բաներ ստեղծեցին հենց ծախելու համար կինոստուդիան, իրենց մեծ մեղքով տեղ ունեցավ ամեն ինչ։ Կամ հոգնել են, չեն ուզում կինոնկարել, կամ չեն ուզում ուրիշները երիտասարդներ կան փոխարինեն իրենց, կամ ինչ-որ շահադիտական հարցեր կային, շատ դժան ձևով վերացեցին կինոստուդիան, շատ դժան ձևով վերացեցին կինո արխիվը, շատ դժան ձևով կարծես թե մի սատանային մտա է բոլորի մեջ եւ բոլորը աշխատում են ինչ-որ բանից ազատվել չէ։ Այդ ամենը վերականգնելի է, հնարավոր է հետ գրել։ Դե կինոստուդիան էլ վերականգնել չեմ կարծում, որ հնարավոր լինի, որտեղ այդ կինոստուդիան տարիների հավաքած, 70 տարվա հավաքած եւ կահույքը եւ ռեկվիզիտը եւ կոստյումները եւ ծայնագրման սարքերը եւ նկարահանման սարքերը, որոնք հնարավոր չէ դառնալ։ Այո, հիմա նորից այդքան մեծ ծախսեր ոչ մեկի չի անի, որպեսզի ստեղծի այդ ամեն ինչը։ Պետք է թողնել վաստավորին, պետք է թողնել վաստավորին, որտեղ հիմա տեսեք եկել է հանձակատարի ինստիտուտը։ Ու շատ լավ է, որ պարոն Ամիրյանը շատ հետաքրքրված է կինոյով, շատ հետաքրքրված է կինոյով եւ կարծում եմ նա լուրջ քաղաքականություն է բարձրացնում կինոն փոխելու եւ լավացնելու համար։ Ստեղծվելու հանձնակատարի ինստիտուտը, կա կինոկենտրոնը, որը կինոկենտրոնը կարող զիջարեք կաղապարի իմ դեր եւ ստեղծվեց այն ժամանակ, երբ ինձ դիմադրելով վաճառեցին այդ հայ ֆիլմ կինոստուդիան։ Ստեղծեցինք այդ կինոկենտրոնը, բայց ես վերադարձա ճանապարհորդությունից, գնացել էի փառատոն։ Եկա տեսա, որ նորարարությունը նշանակել ուրիշ մարտիկ են, ուրիշ քաղաքականություն է։ Հիմա ի՞նչ գործառույթներ ունի կինոկենտրոնը։ Ինչո՞վ է։ Դա ֆինանսավորումն է, աճած պետական աջակցությունը հայկական կինոին դրվում է միայն կինոկենտրոնի միջոցով։ Պետք է ինքն է որոշում։ Այո, ինքն է որոշում, ում աջակցի,
ում ամբողջովին ֆինանսավորի ինչ բաժիններ, ինչպիսի ֆիլմեր, որտեղ եւ ինչ։ Եվ կարծում եմ մենք հիմա լուրջ միացություն ենք ստեղծել։ Կինո դպրոցի, թատրոնի եւ կինո ինստիտուտի հետ։ Կինո ակադեմիայի, կինո կենտրոն եւ կինո միություն։ Շուտով մենք համատեղ հայտարարություն կանենք, թե ինչպիսի քաղաքացիություն ենք վարելու։ Եթե առանձին նորից սկսեցինք, դառնա Կայլածկի արաբի եւ այս ինչի պատմությունը։ Կրիլովի հայտի հարակով։ Դե ֆիլմ հանձնակատարն էլ դրան միացրեք, որ շարք համ անպայման պետք է միացնենք, բայց օրենքը առաջինը պետք է ընդունենք, որովհետեւ շատ վտանգի տակ է օրենքը, որովհետեւ ես զարմացած եմ, թե ինչու վրացական օրենքը, որը եւ ուկրաինական օրենքը, որը միջազգային լուրջ էքսպերտներ են արել, չընդունեցին, չթարգմանեցին հայերեն եւ չընդունեցին, ինչ որ նոր բան են որոշել, որը մի քիչ վտանգավոր եմ կարծում, որովհետեւ կոմերցիալ կինոն եւ պետական միջամտությունը կինոյին չի կարելի իրար խառնել, որ լերի առանձին ընկերություններ ներ։ Դե այստեղ երևս կինոգործիչների пассиվության մեխն է։ Այո, բայց հիմա արդեն հասկացել են շատերը, շատերը ակտիվացել են, երիտասարդները հեսա կհավաքվեն, պետք է այս 4 միությունները որ միանան եւ դիմեն։ Պարոն Ամիրյանը այնքան իսկապես սիրով է վերաբերվում կինոմատոգրաֆիստերին եւ կինոյին, որ վստահ եմ նա կհավատամ ես։ Այսինքն այս գործող նախագիծը, որը դրված է Սեղանին, ձեր սրտով չէ, դուք ուզում եք այդտեղ փոփոխություն։ Գործող օրենքը ինձ չի բավարարում ամբողջովին։ Ես ավելի կողմնակիցեմ ուկրաինական եւ նրանք շատ շուտ ընդունեցին, շատ շուտ դարձան համատեղ արտադրության իրավունքները տվեցին, ամբողջ աշխարհի ֆոնդերի հետ աշխատեցին, երիտասարդները ուղարկեցին սովորելու շատ շուտ։ Դա իրենց կինոթատրոնները չվաճառեցին, գինոստուդիան չվաճառեցին։ Կարողացան դիմել այդ ամենիջին։ Նրանք շատ ավելի կինոյին, բայց նրանք մեր դարդը չունեին։ Մեր ցավն ու դարդը որ եւ երկաշարժ եւ պատերազմ, դրա հետևանքները շատ երկար մարդկանց հուսադրեց, հասկանում եք։ Ես մենք մեղադրում եմ մեզ, բայց դա ճակատագրի հարց էր։ Նրանց բախտը բերես, բայց մեր բախտը չբերես շատ հարցերում։ Պետական ֆինանսավորումը դեռ հասկանալի է, պարոն Խաչատրյան, համաֆինանսավորման խնդրանքով դուք ուր եք գնալու, ինչ դռներ եք բախելու, ու՞մ եք դիմելու։ Ես ինքս քանի անգամ դիմել եմ եւ ստացել եմ, դա լավագույն ֆոնդերը կան աշխարհի, համաշխարհային ֆոնդը կա Բեռլինում, կա Հայնրիխ Բյոր ֆոնդը ակնհայտ մեջ չի, բայց Ամստերդամի եւ Ռոտերդամի ֆոնդերը կան շատ ուժեղ, ֆրանսական ֆոնդը կա։ Նրանք ոչ միայն ֆինանսավորում են իրենց իրերների կինոմատոգրաֆը, այլ ֆինանսավորում են ամբողջ աշխարհի ազգերի հետաքրքիր պրոյեկտները։ Նրանք չեն ուզում ազգային կինոն վերանա։ Իսկ մենք ազգային կինոյին պետք է շատ ուշադրի դառնանք։ Մեր օրենքում պետք է գրված լինի ազգային կինոն։ Դրամաշնորեն։ Դրամաշնորեն տարի հետ չեն պատահում։ Եվ Եվրիմաժը, որ շատ մեծ դժվարությամբ մենք մտանք Եվրիմաժի մեջ, որոնք արդեն մի հայկական ֆիլմ ֆինանսավորել են։ Թեկուզ ռուսերը նկարող է, բայց հայկական երկրաշարժի մասին ֆիլմեր, որը բավականին գումար հատկացրեցին Ալեքսանդր Կոտին, որպեսզի նկարի այդ ֆիլմը։ Այնպես որ տեղեր շատ կան, եթե եւ միջազգային բաժին ասացի, պետք է ստացվեն միջազգային կապերը, պետք է բան անեն, շատ մտերմանան, շատ շուտ կապերը հաստատեն, նույնը կինոկենտրոնը, նույնը նաեւ ակադեմիան, որ նախանձով չլինեն իր հանդեպ, այն նախաձախնդիր լինեն կինոյի համար, որպեսզի ամեն ինչ լավ կատարվի եւ միասին կատարվի։ Ես ես գրաբերեմ մի օր, եթե ժամանակ ունենանք, մեկամիս հետո մեր պլենումում, որտեղ մենք կհաստատենք վերջնականապես մեր ծրագիրը, թե ինչ պետք է անենք եւ ինչով պետք է անենք։ Ես մեկ այլ հրավերի եմ սպասում, պարոն Խաչատրյան, թեև այդ կառույցը դեռ չկա, բայց դարձյալ ձեր ծրագրի մեջ է խոսքը կինոյի թանգարանի մասին։ Սա ինչ ծրագիր է, ինչ ռեսուրսի հիման վրա է ստեղծվել, ինչ միջոցներով։ Գիտեք, ես ժամանակին երբ ակադեմիան էի ստեղծել, դիմեցի եւ վարչապետին եւ նախարարին եւ քաղաքապետին։ Դժբախտաբար այդ ժամանակ եկել էին ինչ-որ գնորդներ, որոնք ուզում էին հայ ֆիլմը գնել եւ խոստանում էին անպայման նաեւ կինո թանգարան սարքել։ Իսկ մենք ունենք հրաշալի մի թանգարան, որը Փարաջանովի թանգարանն է, բայց մեր մեծերը, մեր կինոյի պատմությունը, մեր հրաշալի ֆիլմերը մոռացված են կարծես։ Փոքր հատված ունեն գրականության արվեստի թանգարանում կինոյի փոքրիկ բաժին։ Դա շատ շատ համեստ։ Շատ չափազանց համեստ, չնչին համեստությամբ, բայց նյութեր շատ կան, պատմությունը շատ մեծ է, տուրիստներին գրավի անպայման, եւ կարծում եմ, որ պարոն Ամիրյանը նույնպես ոգևորված է, քաղաքապետարը չի ասել, վարչապետը չի ասել, դիմել են մշակույթի նախարարին, որպեսզի վերջնական որոշումը մշակույթի նախարարը կատարի։ Եվ կարծում եմ կլինի։ Ես նաեւ շատ նախնական ծրագիր է դերը։ Չէ, նախնական չի, շատ
գործնական ծրագիր է, պետք է սկսել եւ անել։ Նկատում եմ շենք։ Հիմա պետք է սկսենք, հիմա պետք է սկսենք, որովհետեւ ես չգիտեմ դեռ շենքի հարցը ոնց կլուծենք, որովհետեւ կան շենքեր հիմա, բայց ասենք անկյուններում են, քաղաքի անկյուններում են, որտեղ տուրիստական չի, որտեղ կինոմատոգրաֆիկ չի, հետաքրքիր չի, շատ լավ կներ, որ կենտրոնում լինի։ Փնտրում ենք դեռևս։ Հետո ասենք նաեւ մեծ ծրագիր ունենք մենք աշխատանքի նախարարության հետ մեկտեղ, որովհետեւ մենք վերականգնենք մեր համար ֆիլմերը։ Համար ֆիլմերը պետք է վերականգնենք եւ տանենք ամբողջ աշխարհին ցույց տալու թե հայկան ինչ հզոր կինո են ունեցել։ Հետո մեր լավագույն 60-ական թվականների ֆիլմերը աշխարհում չեն տեսել, որովհետեւ սովետի ժամանակ ընդդրում էին մի ֆիլմ ուղարկում արտասահման եւ դրանով հայկական կինոն ավարտվում էր։ Վրացներին շատ մեծ ուշադրություն են դարձրել, որովհետեւ Ստալինից սկսած բոլոր ժամանակներում վրացական արվեստը, վրացական կինոն շատ լավ տարածվում էր, շատ լավ պրոպագանդվում էր։ Դժբախտաբար մեր հանդեպ այդպես լավ ու մեծ վերաբերմունք չկար։ Բայց նրանք նաև չմոռանանք, նաև շատ արտիստիկ ժողովուրդ են, շատ փայլուն բաներ ունեն, բնավորություններ ցույց տալու, երևալու, համոզելու։ Մենք մի քիչ ծանր ու մեծ ենք ավելի, ավելի ոչ ճկուն, բայց մեր կինոն շատ հետաքրքիր կինո է ստացվել, որտեղ լավագույն կինոգետներից մեկը ասեց, մենք կարծում ենք, թե հայկական կինոյի տեսակ գոյություն չունի, այնքան դանդաղ է ամբողջ ֆիլմերը, այնքան դանդաղ է առաջնում, բայց մենք որ տեսանք, որ սա լուրջ պոետիկ մի կինոյի տեսակը, որ միայն Հայաստանը ունի։ Եթե մենք հավաքեցինք այդ ծրագիրը հնուց միջև այսօր, մի քանի անգամ դրանք եւ Ռոմ, եւ տարբեր տեղեր, եւ Բեռլին, եւ Փարիզ հիացան կինոգետներ ասեն։ Մեզ համար անհայտ հանճարի հայկական կինոն։ Ծախող չկա, ներկայացնելն է, իհարկե ծախողորելը եւ ներկայացնելը։ Ծախող չկա, վաճառող չկա, չենք ունեցել վաճառող։ Ճարպիկ չենք, լեզվանի չենք, թե ինչ չենք, թե մասնագետ չունենք։ Ինչ հայկական կինոն ուր ցուցադրում ենք, հրաշալիան ծավալ։ Եղերնի 101 կապակցությամբ ծրագրեր տարանք ամբողջ աշխարհով մեկ։ Մեծ հետաքրքրությամբ եւ հյասմունքով նայեցին ֆիլմերը։ Պարոն Խաչատրյան, մի բավական տիպական արտահայտություն արեցիք հենց ընտրության օր, ասացիք հայ կինեմատոգրաֆիստները անտեր են մնացել։ Ո՞վ պետք է նրանց տիրություն անի, հենց միությունը պիտի նրանց տիրություն անի։ Դե ամեն մարդ կարող է ամեն տեղի տիրություն անել, բայց ասենք փառատոնը չի կարող տիրություն անի, որտեղ դրա իր ֆունկցիաների մեջ չեմ մտնում։ Ակադեմիան ավելի շատ գիտական, ավելի շատ թեորետիկ աշխատանքների համար են եւ ֆիլմերը ներկայացնելու համար են ակադեմիային։ Կինոկենտրոնը կոնկրետ պրակտիկ աշխատանքով է զբաղված ֆիլմերը ֆինանսավորելու։ Մնում է ֆիլմ հանձնակատարը։ Ֆիլմ հանձնակատարը լրիվ կոմերցիալ բաներ ունի, ֆունկցիաներ ունի։ Ազգային կինոյի։ Նա պետքա չէ, կոմերցիալ կինոյով զբաղվի, կինո բան սարքի, հետաքրքիր սարքի Հայաստանը աշխարհի համար, հրավիրի մարդկանց օրենքներին նայի, որպեսի օրենքներ լինեն, որպեսի մարդկանց ձգի դեպի Հայաստան։ Մի խոսքով ամեն ինչ ձեր միության ուսերին է ծառայում։ Այսինքն իմ կարծիքով ով որ իր վրա կվերցնի։ Այսինքն ով իր վրա ծանր պարտականությունը, որովհետև շատ մեծ աշխատանք է եւ շատ դժվար է լինելու, որովհետև կինոմատոգրաֆիստները անհատականություններ են, նրանք երբեք չեն ուզում մեկին լսել կամ մեկի գողքին լինել։ Բայց երբ որ գեղեցիկ լավ նպատակ են ունենում, երբ երազանք են ունենում, սկսում են հավատալ այդ երազանքին, անպայման միանում են։ Խոսեցիք այն մասին, որ կինոգործիչները սովորաբար առանձին հզոր անհատականություններ են, անգամ մի քանի օր առաջ ասացիք ինքնասիրահարված է նրանց մի մասը։ Ես ուզում եմ հիշեցնել ձեր մեկ այլ խոսք, վերադառնանք եւ դա մեկնաբանենք։ Մի ուժեղ ձեռք է պետք, որ հավաքի բոլոր կինեմատոգրաֆիստերին եւ իրավաբանական, սոցիալական պաշտպանություն ստեղծի։ Կինոյի համար աշխարհի ֆոնդերից փողերը ստանալը հեշտացնի։ Դա կարող է կինոմիությունն անել, որովհետեւ եթե պետական հիմնարկները չցանկանան փող ծախսել, միակ պաշտպանիչ ուժը կարող է լինել կինոմիությունը, որն ունի դրա իրավունքները։ Հարություն Խաչատրյան։ Հիմա հաշվի առնելով բոլոր այս օբյեկտիվ հակասությունները, արվեստագետների միջև շատ հաճախ անառողջ մտնոլորտը, դուք կարող եք այդ ուժեղ ձեռքը դառնալ ըստ ձեզ։ Միայնակ հնարավոր չի, բայց այն մարդիկ, որոնք հավատում են ինձ, այն մարդիկ, որոնք շրջապատեցին, 88 մարդ ձայն տվեցին ինձ։ Դա շատ հետաքրքիր թիվ է, 88-ը, եւ կարծեմ, որ 88 մարդու հավատ ներշնչող մարդը ինչ-որ բան կարող է անել։ Ընդհանուր տրամադրվածությունը, պարոն Խաչատրյան, ընտրությունից հետո այս 2-3-4 օրերի ընթացքում ինչպիսին է, այսինքն կինոգործիչների հետ առանձին շփումները ձեզ ինչ են ցույց տալիս։ Հուզված են մարդիկ, ոգևորված են, հավատում են, որոշները տխուր են, որոնք այլ տեխնազու էին կարևորել, բայց կանսի դա, մի քիչ ժամանակ է պետք եւ կարծում եմ իմ մարդկային բնավորությունը այնպեսին է, որպեսի ես չեմ չարախնդում ոչ հաղթանակի համար, գիտենք կան ծանր աշխատանք է։ Եվ դեմ որտեղ ես միշտ զարմացել եմ, որ կինոմատոգրաֆիստների շատերը իսկապես ինքնասիրահարված են կամ խաղում են կինոռեժիսոր։ Այնքան ծանր աշխատանք է, հանքափորի աշխատանք, որ դրանից հետո արդեն ձևեր թափելու ժամանակ չկա։
Իսկ այսօրվա իմ ուղին, որ բռնել եմ եւ ուզում եմ կամ անպայման կատարեմ, կարծում եմ ժամանակ չի թողի նրա համար, որպես ես ինքս ինձ շատ կարևոր համարեմ, բանվորի պես պետք է աշխատել, թևքերը քշտած, համոզելով, խնդրելով, աղաչելով, կապ հաստատելով պետության եւ կինոմատոգրաֆական տարբեր միջավայրերի հետ, կարողանալ համոզել օրենքը ճիշտ ընդունվի, կարող ենք համոզել նախարարությանը, որպեսզի մի քիչ փող ավելացնեն։ Մի խոսքով, հազարով մի հարցեր կամ պետք է շատ կարևոր մարդ չլնես, եթե դու չկարողանաս խնդրել, եթե չկարողանաս համեստ պայել, եթե չկարողանաս խոնարհ լինել, եթե լինես էգոիստ, ոչինչ չի ստացվի։ Ասացիք, որ մեկ ամսից էլ պակաս ժամանակ մնաց մինչև ձեր առաջիկա մեծ հավաքը, պլենումը, առաջնայինը հարցը, որ այդտեղ բոլոր կինոգործիչների միավորելու է եւ քննարկելու դավորն է լինելու, այսինքն մեկ խնդիր, որի շուրջ գոնե կարճաժամկետ հեռանկարում հիմա բոլորը օրենքը կինոյի մասին օրենքը, կինոյի օրենքը ճշմարիտ ընդունել եւ օգտակար ընդունել, որպեսզի հետագայում եթե ընդունվեց հանկարծ մեկ անգամ սխալ օրենք, այլևս շատ դժվար կլինի վերադառնալ եւ ուղղելը։ Օրենքը, բացությունը պետք է բացենք, և մեր կաղնիկները, և մեր դռները, և մեր հնարավորությունները, և բացենք երիտասարդների առաջնույն պես։ Որտեղ երիտասարդական կինոյով ոչ մեկը չի զբաղվել մինչ հիմա։ Երիտասարդ կան փոքրիկ դեբյուտների հնարավորություններ, բայց մարդկա 5 անգամ դեբյուտ արել, մարդկա երբեք չի դեբյուտ արել, հասկանում եք։ Այս դեբյուտները, այս երիտասարդական ծրագրերը, ուսումը, որ կուղարկենք տարբեր մարդկանց տարբեր երկրներ սովորելու, անպայման են։ Ես գիտեք ինչն եմ հիշում, մոտ 1 տարի առաջ Արմեն Ամիրյանը, երբ դեռ նոր էր նշանակվել եւ այս տաղավարում էր, ասաց, թատրական գործիչները շարունակ խոսում են այն մասին, որ թատրոնի մասին օրենք այդպես էլ չի ընդունվել, բայց երբ ասում եմ, մենք շրջաբերական իջեցինք եւ խնդրեցինք իրենց ասել, թե ինչը կուզենայիք, որ կարգավորեր օրենքը, իրենք ոչ մի հստակ առաջարկ չներկայացրին, ասին դե լավ է, որ օրենքը ընդունվել է։ Հիմա նույնը գոնե կինոգործիչներին ինչ է վերաբերի, այսինքն դուք հստակ առաջարկ օգնել կազմելու ոլորտները գոնե եթե գիտեք, չէ, ոլորտները կան, բայց այնքան էմոցիոնալ են եւ այնքան տարբեր բնավորություններով մարդիկ, որոնք ամեն մեկը կարծում է օրենքը ինչ-որ մի բան է, որ իր ճաշակով կամ իր ցանկությունով լինի։ Պետք է միջազգային էքսպերտներ բերել, շատ կարեւոր, ոչ թե ինչ-որ մեկին հավատալ կամ երկուսին հավատալ կամ վեցի խոսքին հավատալ, պետք է լուրջ միջազգային էքսպերտներ բերել, որոնք կինոյի օրենքի մասնագետներ են, որոնք արեցին վրացիները, որոնք արեցին, ասենք, ուկրաինացիները եւ շատ տեղեր։ Դանախարությունը պիտի բերի։ Պետական դա մոտեցում պետք է լինի։ Բայց դուք ասացիք, որ իրավաբանական բաժին կունենաք։ Մենք իրավաբանական բաժին կունենանք եւ մենք աշխատենք օգնել նաեւ նախարարությանը այդ հարցերով։ Բայց կարծում եմ այն էքսպերտների պատրաստած օրենքները, որ կան, շատ հեշտությամբ կարելի է օգտվել դրանից։ Եվ լեհական ձևը եւ ուկրաինական եւ վրացական։ Վրացական ամենամոտն է մեզ, որտեղ ամենամոտ երկրներից մենը եւ նույն քանակությամբ համարա ֆիլմեր են նկարում, չի ավելի շատ ֆիլմեր են նկարում, բայց նույն քանակությամբ փող են դարձ պետության կողմից։ Ավարտում ենք, պարոն Խաչատրյան, խնդրեմ շատ կարճ ասեք, ենթադրվում է իհարկե, որ ձեր անձնական ստեղծագործական կյանքն էլ որոշակի օրեն դժելու է, քանի որ ավելի շատ էսպիսի հանրօգուտ աշխատանքով եք զբաղվում, բայց դուք ձեզ համար առանձնացրել եք, այսինքն հանրային շահը, այսպես ասած, եւ ձեր ստեղծագործական անձնական կյանքը։ Ժամանակաբար շատ դժվար է լինելու իսկապես, բայց ես ասեմ, սա էլ մի կինո է ինձ համար, կհամարեմ, որ այս 4 տարին զբաղվեցի մի ֆիլմով, որը կոչվում էր Կինոմիություն։ Այնպես որ ես մի ֆիլմ արդեն հիմա ավարտում եմ, շատ քիչ է մնացել, կմոնտաժեմ եւ կավարտեմ, ինչպես է լինի։ Այն ֆիլմը, որ երազում եմ սկսել Վահան Տերյանի մասին, կարծեմ 1-2 տարի պետք է հետաձգվի, այդ կորուստը պետք է այդ ունենամ։ Այդ սցենարը գրված է արդեն։ Սցենարի վրա աշխատենք ավելի երկար, փորձենք նաև ֆինանսներ գտնել դարբեր երկրներից, բայց կնկարենք 2-3 տարի հետո։ Շնորհակալ եմ հրավերին ընդունելու համար, հաջողություններ ձեզ ձեր այս կարևոր առաքելության ստանդման գործում եւ կհետևենք կինոգործիչների միության նոր հաջողություններին։ Շնորհակալություն։ Ես խոսքը կատարեցի եւ առաջին եկա ձեր մոտ, ինչպես հստացել էի, շնորհակալ եմ հրավերին ընդունելու համար։ Հիշեցնեմ, երկրի հարցում այսօր հյուրընկալել է Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության նոր ընտիր նախագահ Հարություն Խաչատրյանին, հաջողություն։